Տողներ, Վարև Սվեն, Վարև Դավիթ, Վարև Երկար, շարունակվում են, այո, մեր արկածները Բելգիայում եւ այսօր ուղևորվում ենք Անտվերպեն քաղաք, այո, որտեղ ադամանդները շատ են եւ եւ մենք բացահայտելու ենք ադամանդագործի Անդրեյ Գումուչյանի բնակարան ենք ուղևորվում, կարծում եմ շատ հետաքրքիր հաղորդում եմ սպասում, ինչու ես այդպես կարծում Դավիթ, որովհետեւ նախնական զրույցի ժամանակ շատ հետաքրքիր մարդ թվաց։ Իսկ քեզ ինչ է թվում, այստեղից ուր է պետք աչ, թե ձախ գնալ, որտեվ կարծես հակուղի եկան։ Այո, պետք է անջատել տեսախցիկը եւ միացնել GPS-ը։ Առանց դրա մենք այստեղ իզորու չենք վարել։ Դավիթ, զգում եմ, որ կողմ է հարկավոր գնալ, գնացինք։ Գնացինք։ Այո։ Բարև ձեզ, Անդրե։ Բարև։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէի սպասում հարթում է։ Մի պահ կարող եմ խնդրել դուրս գաք։ Շատ գեղեցիկ շենքում եք ապրում։ Օքեյ, շատ լավ։ Օքեյ, նայե, ասա։ Եվ այս շենքը ամբողջովին ձերն է, թե այս հատվածը։ Աս ամբողջ շենքը իմինս է։ Այո։ Իմինս է, այո։ Շատ գեղեցիկ եւ հետաքրքիր է։ Այո։ Մենք գտնվում ենք Անտվերպենի կենտրոնում։ Այո։ Մոդիկ, մոդիկ, ուրեմն քաղաք, կենտրոնի մոտ, այո։ Բայց քաղաքից դուրս չէ, ուրեմն գրածին վերս ցուրտ է։ Այո, անցուշտ, անցուշտ, բայց լավ է, հոսը, որովհետև անվերս օրինակ այնքան լավ չէ ապրիլին ամսուն, բայց հոսը անցուշտ մայիսին ամսուն է։ Ես ինչպես են ապրում հայ գործարարները, ադամանդագործերը, հա, այո, ադամանդագործերն են։ Միշտ ես հոս սնած եմ, անվերս քաղաքը հոս սնած եմ, եւ բաբաս հոս սնած է, եւ մեծ բաբաս եկա 110 տարի առաջ։ Անդրես, այն ինչ գլխակներ են։ Այո, շատ գրքի սիրեմ գլխատ, ես չեմ կարող եմ դուրս եթալ առանց գլխատը։ Եվ աս կարևոր է, որովհետև մայրիկիս զարմիգես է, որ մերա քանիմ դարի առաջ, եմ 2-4 տարի առաջ, եւ ինքը Ռոմա ապրում էր, եւ հարցուց գինը գնամ 2 արնելը, եւ այո, սա որ ես շատ սիրում եմ։ Ահա, գեղեցիկ է։ Հայերեն դժվարանում եք խոսել։ Այո։ Փոքրիկ ժամանակվանից, պստիկ ժամանակվանից խոսել եք հայերեն։ Ոչ։ Ոչ, միայն ֆրանսերեն խոսում էին, որովհետև մայրիկս չուզեն։ Իսկ երբ սովորեցիք։ 7 տարի առաջ սկսավ, սկսի։ Ինչի համար է այստեղ գտնվում այս սուրը։ Այդո, եթե մարդիկ են ինչպես թուրք, որ չեն գիտեն, կրանք… Բայց մենք զանգեցինք, զգուշացրեցին։ Այո, անոր համար չոկտակործեցին։ Ով է այս գեղեցիկ աղջիկը, ով ձեր տանն է։ Ասին օգնական է, օգնական է Կրասենյակս գաշխատի, միասին գաշխատի, որովհետև հիմա սկսի կոզնել Հայաստանի մեջ, 2 ծրագիրալ արդեն սկսեի իրականացրել եք։ Այո, բայց ծրագրային պրոյեկտներ, այո։ Այո, բայց երրորդ մտածեմ, արամ ունեմ որ այս գեղեցիկ աղջիկը կապն է Հայաստանի հետ, հա, ճիշտ հասկացա։ Ուրեմն այստեղից կառավարել Հայաստանի գործերը, քանի որ պարոն Անդրեն մի քիչ հայերենից ինչպես տեսա։ Հա, նաև թարգմանում եք, բաս։ Այո։ Ուրեմն Անդրե, դեպի ուր են գնում։ Դուք պիտի ձեր տունը ներգացնեք մեզ։ Օքեյ, ռամե, ռամեցեք, հոսիգուր։ Ինչպես պիտի ենք, ամեն
Երկու բանը կարևոր են, որ մեր ընտանիքը առնում են շուշտ Թաշնամուր, որովհետև մեծ բաբան երաժիշտ էր և ուրեմն ոչ դնդեսական ատամանդակորզ ինքը հրի, բայց եթե հոբիներ, հա, հոբի, այո, հոբիներ, հոբի, հիմնական մասնագիտությունը ատամանդակորզ էր, այո, բայց հոբին շուտակ նվակելու համար, շուտակ, և բաբաս ասում չեմ գիտեր, թաբջուտակ, թաբջուտակ, չավջուտակ, չուտակ կնվակեր, և ես Թաշնամուր կնվակեր, մի փոքր բան կնվակեք մեզ համար, ոչ, ոչ, պետք է, խնդրում եմ, այո, փոքր, մի հատ փոքր, օքեյ, բան, թող հեռուստադիտողը տեսնի, որ ադամանդագործները նաև երաժիշտներ են, Շոպենի Էտյուդն է, շատ լավ. Ասանք, այսքանը, այսքանը, նոր սկսեցիք, նոր, ոչ, բավական է, վրեվիտիս հիմա, հայրեն ինչ-որ բան հայկական կոմպոզիտորներ կա, գուզեք, գիտես լավ միտք են է, աս պիտի սորվիմ, կոմիտաս, կալ անգամ, այո, կոմիտաս պիտի սորվիմ և պիտի նվակեմ, կալ անգամ քեզի պիտի սուսնեմ. Շնորհակալություն, ովքեր են այս տանը ապրում ձեզ հետ միասին? Գինը ունիմ, որ բայց հիմը կարակիտուսը… Առոշ տղամարդը կինմը պիտի ունենա։ Այո, ընգերու է, բայց հիմը տուրս է, տուրս է գալիս։ Հայ է։ Ոչ, ոչ, ինքը բելջիկացին էր և… Ինչով է զբաղվում։ Ինքը լրագրողն է։ Լրագրող։ Այո, լրագրողն է, էլ դեկորեյշն գկրե, մագազին և լավ գոգն է, վլամաներ են… Մոտենանք ձեր գրադարանը։ Այո, իմ գրադարանը, ուրեմն կիրքերը կիտես, եթե հայ ես կիրքերը շատ գսիրես, ես ալ կիրքերը… Հայրեն կ Այո, կանիմ ունիմ, այո, հոս, հոս, Հակոբ Պարոնյան, Հակոբ Պարոնյան, մեծապատիվ մուրացկանները, մեծապատիվ, աս ես աս կարտացի և ես հայի տասը, ուպ, աս ինչ է, և երբ տաս արի, մեծապատիվ մուրացկաններ, բայց ով հոս կանիմը պանգա, չեմ գիտեր ուր է, որևդև պոլոր թատրոն է, աս կոմպլետն է, ուր եմ մեծապատիվ… Սիրում եք թատրոն։ Այո, սիրում եմ, բայց բետք է դեսնել ուր է… Կարևոր չէ, կարևոր չէ… բետք է նորեն… Եվ կանի գիրք է պետք կարդալ, որպիսի գրագետ լինենք։ Չեմ գիտեր, բայց եմ թույն պետք է… How many books do you have to, do you need to read in order to become educated? Ահա… A lot of… Գազեմ շատ, այո, պետք է կանիմը, ես շատ կարծացի, երբ ուսանող էի համարսարանի մեջ, բայց… Մի փոքր ձեր կենսագրությունը կներկայացնեք մեր հեռուստադիտողին։ Your biography, Ուրեմն մեծ բաբա Հոսեգավ 1905 թվական, ինքը բոլիս են, բոլսահայ է, և Ամստերդամ առաջին եկավ, մինչև առաջին բադերազմը, և բադերազմը հետո Անվերսը տեղափոխվել, և վերադարձավ բոլիսը և գինը առավ, և սիրուն գինը առավ, երիտասարդմը, և հոս եգավ, և բաբաս Անվերս քաղաքը ծնած է, և հոս մնացած, բաբաս ալ բոլիսը վերադարձավ, գինը առավ, և ինքն ալ հոս եգավ, բայց… Բոլորը ոսկերիչ են եղել։ Բոլորը ոսկերիչ։ Ադամանդագործ։ Ադամանդագործ էին։ Ավելի շատ։ Այո։ Ինչպես է ձեր բրենդի անունը։
Գյումրիչյան, բայց Գյումրիչյան, բայց մենք միայն public-ը ծախենք, ինչպես ասենք, իրանք միայն ծախում են, ժողովրդին չեն վաճառում։ Այո։ Այլ ունեն հա business to business, այսինքն իրենք վաճառում են ընկերությունների, էլի ադամանդագործ, որոնք գնում են մշակված ադամանդներ։ Բայց այստեղ գործարան ունեն մեծ, հա։ Ոչ, բայց քույրս եւ մայրիկս Նյու Յորք ապրում են, ինքը բրենդ ունի Գյումրիչյան անունով եւ գնաս առնել, բայց միայն ամերիկացի մեջ, ամերիկյան մեջ ինքը հոն գաբրին եւ որոշեցի անվերս Բելգիայում մնացալ եւ գիտես հիմա անդրադառնամ, որ լավ որոշումն է, որովհետեւ ես ավելի մոտիկ եմ Հայաստանը, քան թե եթե Ամերիկա։ Մոտ 5 ժամ ավելի մոտ եք։ Այո։ Ու 6-7 ժամ։ Պարզ է։ Իսկ շատ ոսկերիչներ եւ ադամանդագործներ կան Բելգիայում։ Այո, այո։ Հայ, այո, կարևոր է, որ ինչու են այստեղ շատերը զբաղվում։ Գիտես ինչու, չեմ գիտի, որովհետեւ ասես գիտես հայ ժողովուրդը միշտ դենդեսական կորս վարժաբեդ են, ուրեմն գշարունակեն։ Գիտես շատ փոխեց, որովհետեւ 50 տարի առաջ շատ հրեաներ կան, հիմա շատ հնդկաստանը Հնդիկներ կան, բայց դոգոս հայերը միշտ ինչու հարցը տվեցի, որովհետև գիտեմ, որ շատ ադամանդագործներ գալիս են Բելգիայից գնելու քարեր։ Այո, այո։ Այստեղ կարծես թե մատչելի ավելի։ Այստեղ կենտրոնն է։ Why everyone is coming and buying diamonds here because Այո, որովհետև կենտրոնն է։ Որովհետև գիտես ադամանդագործ շատ դարբեր quality ga շատ դարբեր եւ մեգուն նույնիսկ ալ շատ մեծ է, չեն կարող է բոլոր ունենալ, ուրեմն անորամալ դարբեր հետաքրքիրներ ունեք, այստեղ ներկայացրեք, եթե կարելի։ Հարու ներկայացնենք, ինչպես պիտի ցուցենք նավը, Արաքաստան նավը, ես գիտես երկու սիրտ, I have two loves, երկու սեր, հա, երկու սեր ունեմ, երկու սեր ունիմ, առաջինը ձովը եւ նավը, Արաքաստան նավը, աս առաջինն է, բայց երկրորդը կանեք թե ադամանդները։ Ոչ, երկրորդը Հայաստանն է։ Հայաստանն է, Հայաստանն է, այո, երրորդը, հա, երրորդը աս վերջը պիտի խոսեմ, ադամանդները, ադամանդները գամ սիրուն աղջիկները։ Ում նկարներն են։ Ա ում նկարները հավաքում եք, հավաքածուն եք։ Աս Բելգիայում շատ բավական նշանավոր է, աս գոգոչվի Դենմարկ։ Այո։ Եւ աս ուրիշ Բելգիացի, բայց անունը չեք հիշում։ Այո, անշուշտ գիետ, քանի մը ունիմ, որովհետև ինքը մեծ բաբա է, լավ ընկերը, մեծ բաբա էր, որ աս արի։ Անդրես, այն ի՞նչ է։ Աս նավի մասն է, նավի մասն է, բայց հին բան մն է, բայց անունը չեմ գիտեր ինչպես ասեն հայերենով, աս հասկանալի է, պարանները ձգելու համար, այո, երևի։ Այնտեղ եմ տեսնում հետարքիր իրեր։ Աս որովհետև աս այո, տերևս չորրորդ բան սիրեմ լեռնին Բարձրանալ, կսիրեմ լեռնին բարձրանալ։ Լեռնագնաց եք։ Մոնբլան, Ռին, այո։ Եվ ամենաբարձր գագաթը, որ հաղթարել եք, որն է եղել։ Այո, ամենաբարձր 5800 մետր։ Որ լեռն է։ Որն է Նեպալի մեջ։ Ես քեզի գուզի գնամ ցուցնել, գուզես որ ցուցնել։ Նայ, ոչ ասաս շատ դա կարկան չեմ գիտեր ինչ։ Նայ, բիդի ցուցնեմ ասքիրքը, հիմա նոր եկավ Նեպալ, նայե 2016 թվական, ես կացի Նեպալ, ինձ աս Անապուրնա մեջն աս լերը եւ հոս, քանի մի գուզեի ցուցնել, աս շատ հբարտ եմ, որ
Իսկ Արարատ լեր բարձացել եք։ Այո, այո։ Այո, նա է։ Եր։ Եր, նա է, նա է։ Հոս, հոս 3 օր մնացին 4800 մետր բարձր, ուրեմն Մոնբլանի բարձր, եւ աս հոն, հոն հոս կացին 5800 մետր է, եւ արի, արի դրոշակը կարծեմ ասա նայ այո հայկական դրոշակը եւ անշուշտ ընկեր է ինքը բելգիացի է Հայաստանում այս պահին խառն է հետևում եք Հայաստանի իրադարձություններին մենք նկարահանում ենք մայիսի 1-ին իմիջալի եւ in Armenia It's a chaos in Armenia currently. Are you following the latest activities? Chaos, չէ, շատ լավ լուր գա։ Գազեմ ասած, այս բայց հիմա գիտես շատ կարևոր օր մն է հոսմայիսին մեկը։ Հենց հիմա ընդրություն է լուր ունիս, գիտես ինչ լավ է լինելու, լավ է լինելու, այո։ Ես շատ ուրախ եմ, որ ժորովուրդը իր ոդկի է գան։ Այո, ոդկի է գան, վերջապես իրեն Անդրե, ի վերջո եթե լավ չլինի, արագ-արագ կփոխենք։ Ձևը գիտենք։ Ձևը գիտենք, այո։ Գնանք առաջ։ Այո, գնանք։ Ինչ ունեք մեզ ցույց տալու։ Քանի տարեկան է շենքը Միչայելոս։ Այո, ասս շենքը հին է կարծես։ Հին է։ Գիտես շատ եթե քրկական բարմագա գնաս կցելոս, կգեդի վիդեո կնեմ, վարգեմ, նայե, վալա, շատ լավ գնաս կցել։ Նայե ասս շատ եթե շենքը 1910 մոտավորապես է թվական է։ 100 տարեկան ավել։ Ես հոս 10 տարեկան ապրում եմ եւ անշուշտ ասս ամեն աշկոմը նշանն է անվերս քաղաքը։ Այո։ Որովհետև գտեսնես գտեսես ցերկը, որ նշանն է անվերս քաղաքը։ Բայց շատ դարիներ մենք չենք գիտեր աս ինչեր, աս վերջինը, որ ցախ, որ ինչ է դա։ Ոչ, ես չենք գիտեր։ Ուրեմն ես անունը Գյումշյան է, ուրեմն եւ ամենափոքր աղջիկը Լարիսա է։ Լարիսա։ Եվ ինքը միշտ ասավ, աս իմ դունս է, Լարիսա Գյումշյան, նա է իմ մայրը։ Ես ուրեմն չենք գիտեր։ Ինչեր, բայց վերջապես 2 տարի առաջ, առանցի անգամ, որ գտեսնես մեր երկիրը լավ չեմ գիտեր, Լիեժ քաղաքը կացի։ Եվ դեսա բոլոր շենքի մեջ աս նշանը։ Ուրեմն աս նշանը Լիեժ քաղաք է։ Ես չէի գիտեր։ Հետաքրքիր է։ Որ շատ է դակրական է։ Ինչպես, աս իմ գուզեմ ցուցնել իմ վերջին նավը, որ նոր արի, ձեր նավն է։ Աս իմ նավն է։ Մի քանի նավ եք ունեցես, ա վերջինն է։ Այո, աս երկրորդն է։ Երկրորդն է եւ սկսեի, որովհետեւ շատ սիրում եմ նավարկել։ Եվ ուր եք նավարկել, դեպի ուր։ Այո, հիմա նավս Իտալիա է, բայց կուզեմ աշխարհի սուրճ երթալը։ Այո։ Դաս դարի առաջ ըրի ջամպորտություն, բայց ափսոս չի գրծած, չի գծար վերջացնել։ Հիմա նոր նավ ունիմ եւ BDS-ս նորեն BDS-ս իմ այս օկտոբերին։ Մի պահ լավ չհասկացա, դուք այստեղ եք, ձեր նավը Իտալիա։ Վարձով եք տվել, հա երևի։ Ոչ, ես կերտամ։ Վերջին կանգառը Իտալիայում է եղել եւ դուք թռել եք եկել եք այստեղ։ Այո, պարզ է։ Եվ շատ քիչ մի վերջ քեզի մի ցուցերեմ, որ կարևոր հայմը հանդիպեցա։ Նամահանգիստներից մեկում։ Այո։ Եվ իսկ ինչ կարևոր մարդիկ են հավաքվել այս սեղանի շուրջ։ Ձեր տանը։ Ձեր տանը։ What people are important people gathered here around this table։ Շատ կարևոր չէ, չեմ գիտեր, որ Քանի ընկերները, բարեկամները, գիտես, գրծեմ ավելի կարևոր ընկերունիմ Հայաստանի մեջ։ Բայց ասս անշուշտ ես շատ բարդ եմ, գիտես, բոլոր հայ, գրծեմ, հայերը հայ մեգուն շատ կարևոր է education, ինչպես ասեք, գրթությունը։ Ես սպարված էի եւ մինչեւ հիմա ֆրանսա դպրոցը։ Ես ֆրանսա դպրոցը ստեղծեց
անվերս քաղաքում եւ ֆրանսա թեզբանը այնքան քո է որ ինքը Legion d'honneur ինձ դեվավ եւ երկու Շքանշան ինձ դեվավ աս Legion d'honneur է աս Chevalier la Légion d'honneur եւ աս officier ն է Palme académique ու ուրիշ նշան է Ֆրանսիա որովհետեւ եւ որովհետեւ the education գրթություն գրթություն շատ կարևոր եւ եւ գազեմ շատ կարևոր է հայ գրթությունն ունել եւ ես Թոբրոց հայկական Թոբրոց ալ սերզեց սանետիկ գրթությունն է այո ձեր ընտանիքն է այո շատ հետաքրքիր է ուրեմն աս ընկերուիև եւ իրեն երեք աղջիկը եւ աս իմ երեք աղջիկն է այո աս աս նգար ավելի քերեցի Որտեղ են ձեր աղջիկները Մեկ անվերս քաղաք է ինքը Բրյուսել ապրում է եւ ինքը Նյու Յորք Գաբրի եւ երեք աղջիկ Ուսանք մոտ ապագայում բոլորը կգան Հայաստան Այո եւ երկուս Հայաստան քաղցային երել են երկու շաբաթ առաջ Խոսեն հայերեն Գսկսի Գնանք դեպի դուրս Այո դեպի դուրս գնանք այո As in fact as panmene navi vraitsek as panmene it's a prize how to say that I won with the race մրցանակ եք շահել այո նայ առաջին panmene IRC in Saint-Tropez match navus volkan tvagan 2001 թվական ուրեմն Անդրե ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց այցելելով chainspasum.am կայքը Ուրեմն շատ բզդիկ շատ բզդիկ բարդեզ է եւ իքիդես ես երեք քիշեր մակրեցի եւ նայ ինչ լավ նորից իջավ աս ծառը բայց գեղեցիկ է շատ գեղեցիկ է շատ գեղեցիկ շատ բզդիկ է քիդես քիչ աղաչ աս հողամասը 200 քառակուսի մետր դաս դարի առաջ ես ունեի 50000 քառակուսի մետր ուրեմն շատ ծստակ բայց աշ շատ դյուրին է որովհետև գնաս ես գնամ Թուրքիա ելել նավարգել եւ առանց խնդիր եւ հոսքս է մոտավոր արժեքը այստան որքան է ինչ արժե եթե գաղտնիք չէ մոտավորապես 600000 մինչեւ 700000 եվրո աս մոլավորապես ասա։ Մաչելի, բավականին մաչելի։ Այո։ Գնանք ներս։ Այո, շուտ։ Դեպի հոսս աս կոմից մի դիտանք։ Նայ, որովհետև նգարը գուզեց ցուցնել։ Խնդրեմ։ Այո։ Okay, ես նգար գուզեմ ցուցնել քեզի։ Մենք ձեր խոհանոցում ենք։ Այո, խոհանոցում եմ, այո, նայն, աս փոլոր վերանորոգեցինք։ Վերջերս։ Այո, վերջերս դաս տարի առաջ։ Դուք պատրաստում եք, կարողանում եք պատրաստել։ Քիչ մա, այո, եթե գիտես, եթե Արաքաստանավ մեգուն ուրեմն նավաբեդես, պիտի կարողանաս։ Ամեն ինչ պետք է գիտնաս։ Ինձ նախ եւ առաջ հետաքրիր այդ միրգը, հա, փոքրիկ, խնձորներ են։ Շաքարով պատված, ի՞նչ է սա։ Աս ոչ աս միայն դեկորացիա, դեկորե, աս կարևոր չէ։ Եվ ես դե, նայ, աս նգարը որ շատ է բարդին հոս, մենք 2000 10 թվական Զորի Բալայան հանդիպեցա Armenia Navov Այո ամեն արավ ինչպես ասենք South America Հարավային Ամերիկա Այո ուրեմն ինք հանդիպեցա եւ անշուշտ այդ նավը ես վերջերս տեսել եմ Armenia Navը Սուրբ Ղազար կղզում Վենետիկում է այո ինքը այդտեղ է նույնպես մեկ տարի առաջ եմ տեսել այո գուզեն ցախել գազը բայց ինքը ուրեմն զորի երկու դրոշակ տվավ եւ աս իմ նավս է եւ որ որբեսի ինքը գիտնա որ ես Անտարկտիդա
գերտամ սի նգարար եւ թող ինձի խղգել Անտարկտիդա, բայց փոլորին մորսավորով լավ շատ բաներ բացավ։ Անդրե, ես գիտեմ դուք միս չեք ուտում։ Չեք, այո, չեմ ուտում։ Ինչու՞։ Ինչու՞, որովհետեւ գազեմ լավ չէ աղօթքություն, աղօթքություն եւ լավ չէ for the climate, էկոլոգիայի համար։ Էկոլոգիա համար լավ չէ, ուրեմն։ Իսկ ինչու՞, ինչով է կապված միսը եւ էկոլոգիա, բնությունը։ Այո, որովհետեւ, որովհետեւ գիտես, որ բոլոր տրանսպորտիա շարժիչները բոլոր օտոով, օտանավով, օտանավ, ամեն ինչ 13% ախտոտում են։ Այո, այո։ Բայց միսը, բոլոր ասպոլոր ընկերություն, միսը, հավա, գատը, ամեն ինչ 18 ֆաբրիկաները, ֆաբրիկաները, տրանսպորտները, ամեն ինչ 18% գուդա։ Ուրեմն, եթե գուցես climate օգնել, պետք է առանց միս, խոսքով բնությանը կարող ենք օգնել միս չուտելով։ Փանչարեն ուտելով, ուրեմն առաջ ես։ Գնանք առաջ։ Այո, գնանք առաջ, ինչ կա։ Ինչ ունենք մեզ ցույց տալու։ Մեզ ցույց տալու, այո, աս գուզեի ասալ բավական հբարտ եմ, որ աս նգարը, որ աշաս, որ վաս հին նգարը, ուրեմն աս Matterhorn 2008 թվական 4478 մետր մետր ախտահարել է։ Այո, ուրեմն եւ 8 ժամ դվեց եւ քեզի պիտի ասեմ, որ շատ շատ կար, շատ երկար էր, այո։ Այո, հայտադի գոքնեմ, հասկանալ եմ։ Ինչ ծրագրեր ունեք Հայաստանում, ինչ եք անում Հայաստանում։ Այո, հիմա սկսի շենքի վերանորոգել, շենքեր եք վերանորոգում, թե կառուցում։ Գառուցում, գառուցում, այո, ասկե գառուցում, բայց գիտես ես հիմա անտամն է Թուֆենկյան իմնատրամը։ Այո։ Հիմա նորը մահորն քանի մի շենքը վերանորոգեն։ Քանի մի նգար քրիտերևս եթե գուզես, գուզեմ ցուցնել եմ բաբիգես ինքնալ նավուներ եթե դեսես։ Ուրեմն քանի մի եւ նոր նորից աս նգարը եւ երկու տրոշակները։ Նոր բիզնես եք սկսել, մի խոսքով շենքեր եք կառուցում։ Այո, շենքեր եք կառուցում, աս նոր բիզնես է։ Եվ երկու կողմից կնեմ, Անտարեին մեջ, Անտարեին սուրճը եւ քիչը քաղաքից դուրս, քաղաքից դուրս Աշտարեկի մոտ, հոս հողամաս արի եւ թաղամասը բիդիենեմ։ Եվ երկրորդը գուզեմ, շատ ուզում եմ հյուրանոցնել։ Հյուրանոցը, որովհետեւ գազեմ ቱրիզմը շատ պիտի բարձրանա։ Եվ այո, պիտի բարձրանա, բայց ասում են, որ հյուրանոցը շատ դժվար է բիզնեսում եւ շատ երկար ժամանակ է պետք, որպեսզի ներդրումը ետ գա։ Այո, գտես եմ այդպես է։ Ուր է տանում այս դուրը ու դուրը դիշներ ներքև։ Գուզես, եթե գուզես, այո։ Գնացինք, գնացինք, գուզես։ Ինչ ունեք ներքևում։ Բայց դացի դու դեսա, արդեն դեսա։ Որովհետև հոս, this is the cellar։ Քանի մետր է, բայց նայ, քանի մետր է գան առաջ, աս լամպը չաշխատի, նայ։ Օ, հին իրերի, հին իրերի, նայ, ես I ինչ ուզե գառուցեցի բանը, բզդիկ, as how do you say, գնաց, this is a train, գնաց, train, գնաց, գնացքի ճանապարհ, այո, բայց հիմա ժամանակ չունի մնել, հասկանալի, ասած հին դուն սկսեի, ուրեմն ասած դարի առաջ սկսեի, բայց երբ տեղափոխվել, հոս չշարունակեցի։ Այստեղ ամեն ինչ պարզ է, գնանք վերև։ Դեռ 2-300 հարկ ունենք, չէ՞, բացահայտելու։ Իհարկե։ Ո՞րտեղ է ձեր աշխատասենյակը։ Ահա։ Անդրե, բարձանում ենք 3-րդ հարկ։
Երրորդ հարկ, այո։ Եվ ինչ ունեք այստեղ հետաքրքիր։ Նա է, աս հին կարդես Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետություններ։ Բայց աս քիչ առաջ պատերազմը, որովհետև հիմա պետք է պատերազմի առաջ։ Անցնենք առաջ։ Աս ուրեմն քանի մոդել Արաքաստանով ունիմ, աս շատ քերեցիկ է, որովհետև նա է the hall, ասես չեմ գիտեր ինչպես։ Այո, գիտես պայդով է եւ ծառը շատ հետաքրքրական է։ Մտնենք այստեղ։ Okay. Եվ ինչ ունենք այստեղ։ Ունենք այս հոս կրասենյակս է, նայ աս հին հին պանմենեն գնաս Երևանից ինչ է աս։ Ոչ, պատմեք։ Պատմեք։ Ուրեմն աս հագուստ էին լվանում սրա վրա։ Աս գոկտակորձեն 150 տարի առաջ քյուրատիվություն համար, աս ծորենի մաքրելու համար։ Ուրեմն ցիմը գկաշե եւ աս բաները շատ դա քրկական է եւ քեղեցիկ։ Միգուցե ծորենը ցանելու համար։ Լավ, չգիտեմ։ Լավ։ Ուրեմն աշխատասենյակն է։ Կրասենյակ է, ուրեմն հոս աշխատիմ եւ քանի նկարներ ունիմ Արաքաստանով, որովհետեւ աս եթե գուզեմ գտնել, աս իմ ինդուններ եւ որ ունեի եւ նկարիչ երկու բան այս դերյակը ձեր տունն է։ Նկարեցի երկու բան իմ դունս եւ նավս։ Եվ աս բոլորը հիմա չի գա։ Ինչու՞։ Ինչու՞, որով ծախեցի եւ նավը ուրիշ նավ ունի։ Ծախեցիք, որ Բաքուն գնեն։ Այո։ Բաքուն, բոլոր Բաքուն պիտի ենեն։ Ուրեմն նա է, որ քանի նկար this is հիշում souvenirs, հիշում։ Այո։ Ուրեմն լերգը սիրեմ։ Գիտես ինչու աս երրորդ նպատակունեի հյուրանոց ունելու։ Շատ սիրում եմ սաղմոսավանի սուրճ, ուրեմն սաղմոսավան, օհանավան, որովհետև շատ մոդիկ ես արագած։ Արագած, արագացի եւ արայլերը։ Եվ գուզեմ ես շատ դեմ չեմ գիտեր, եթե գրնաս տեսնել, հոս գրնաս լերին վրա երթալը, բայց միասին արանցին, ուրեմն with the felt under the skis, I don't know how you say, ուրեմն գրնաս արանցին, որիևէ գուզես երթալը, գրնաս պարտերին այո, որովհետև you have a special skin under the skin, special ուրեմն ինչպես ասենք, հատուկ մաշկ, մաշկ որ գրնաս, ուրեմն բայց եթե ցուն գա, գրնաս մինչև արագացի վրա, բայց այս տարի ցուցիկա ուրեմն ինչպես մի դերի ուր է տանում այս դուրը, աս բետկարան է, եւ բետբզիկ բետկարան է, եւ նորից շատ սիրում է, շատ նշանավոր նկարիչ է Beacon, եւ աս հին նկարները, որ շատ լավ endeavor, անվոր կիդե նավը, որ գնավարկե endeavor ամենա սիրուն Արաքաստանով է, բայց գտեսնես որքան սիրուն է աս նավը։ Ամեն շաբաթը, ամեն մի անգամ երկու շաբաթը գոկտակորձեմ եւ քիչ կոզ գնեմ եւ գաշխադիմ աղոշություն համար, եւ հոս iPad կցեքեմ եւ նորությունները կնայեմ, եւ այո, եւ այս արավոտը ըրի, եւ դեսա լուրը Հայաստանից ինչ կա։ Ուրեմն հոս շատ պատմելու չիգա, այ բայդը վերանորոգեց։ Այո ուրեմն գնանք մյուս սենյակները։ Օքեյ, մյուս սենյակները, իմ սենյակները
սենյակ է։ Կրկին փոքրիկ նավ։ Այո, նայ կրկին փոքրիկ նավ, ասալ սիրուն է, ուրեմն աս բոլոր հինն է անշունչտ, գարձեմ 70-80 դարեգան է աս բոլոր մակետն է այժմ, չէ՞ ինչ է։ Եվ քանի մը նկար գա, որ աս հետաքրքրական է, որ 20 տարի առաջ ես, ինչպես ասենք, Օտաչուեի, եւ աս նկարարի իմ օտանավը։ Հիմա ունեք օտանավ, թե ոչ։ Ոչ, չունիմ։ Բայց գրծա աս Նյու Յորք է։ Նյու Յորք է, ուրեմն գրծա, գիտես շատ սրի ես, որովե գրնաս երթալ որևէ ուզում ես, բայց օտանավը ինչ կա, որ լավ չէ, եթե կհասնիս, օտակայան մեջ ես եւ վեճը ոտքով ես, բայց իսկ եթե նավուս կերտաս, միշտ կնաս բարգիլ, կնաս ուտել, ուրեմն ուրեն գնունք իմ սենյակս։ Անդրե, աշխարհում ամենալավ վայրը ձեզ համար որտեղ է։ Որ երկիրն է ամենալավը, ամենասիրելին ձեզ համար։ Հայաստանը։ Հայաստանը շատ սիրում եմ։ Գմդածեմ դեղապոխվել հոն։ Քիչ չեմ գիտեր։ Գրնա լալ, որ օրը պիտի դեղապոխվի հոն։ Այո, սա ձեր ննջասենյակն է։ Այո, ասա, որ շատ բան չի գա բատմելու համար, հոս շատ հանգիստ է, սիրում եմ, ես սիրեմ շաուր առնելը, և իսկ գինը ընգրուի միշտ սիրեմ։ Այո, կանայք տարօրինակ բաներ են սիրում։ Այո, բայց ավելի լավ։ Աշուշտ, եթե հոս եկավ հիմա, շատ լավ երանակ է, որովհետև աս անունը հայերեն չեմ գիտեր։ Մենք դուրս եկանք պատշգամբ, հա՞։ Պատշգամբ, նայ, և լավ է, որ հիմա եկանք, որովհետև լավ երանակ է, նայ, աս հայերեն չեմ գիտեր ինչպես գիտեր, բայց ֆրանսերեն գլիսին է։ Եվ շատ նշանավոր է իտալյալ, եւ շատ լավ հոդ գուդա, բայց գիտես աս ամեն տարի, գիտես որքան մեծ կծախվի, 8 մետր։ Օ։ 8 մետր աս ամեն ուրեմն ոչ միայն 3 անգամ, բայց 5 անգամ ամեն դարվա պետք է գդրել, պետք է գդրել, որովհետեւ 8 մետր գերտա։ Նայ, աս գուկա, աս գլիսինը հոն Հոնդեր նայ ներս կսկսի, և մինչև ոս նայ, որքան գմեծնա, և շատ առակ գմեծնա, 8 մետր ամեն դարեգան, և բայց եթե անչուշ չես կնալ, բայց հոդը շատ լավ։ Անդրե, պաստորեն նկարահանելու հետ էլ հա սերուն եք, ինչի համար եք գնե այս դրոնը։ Այս դրոնը նվիրված էի իմ 3 աղջիկներս, աղջիկներս ինձի դվավ, որ գնամ Արաքաստանավ նկարելը, ուրեմն շատ քեղծիկ, և հիմա կսովորում եմ, և բայց շատ հեշտ է, շատ հեշտ է։ Եթե կարիք ունեք, Դավիթը միանգամից ամեն ինչ ցույց կտա ձեզ։ Այո, վերջը պիտի ենեմ, շատ դժվար չէ։ Գնացինք առաջ։ Այո։ Ինչ գեղեցիկ հին աթոռ է։ Այո, բասկաթոռ։ Այո, աս Լուի ինչ է, ասենք Լուի 16 է, աս ուրեմն բավական հին է։ Ուր են գնում հիմա։ Ուրեմն ես 2 հարկ ունեմ։ Այո, երրորդ հարկ է, բայց երկրորդ կսենք։ Ինչ վայր է այստեղ, Անդրե։ Աս դրեսինգ, ինչպես կսենք։ Հագուստների համար։ Հագուստների, հագուստների։ Գիտես, ամենադժվար բանը էր, որովհետև ես կառուցեցի աս բանը, շատ ձանդր է կեդին մինչև հոս առնելը, ամենադժվար է։ Եվ աս հին բանը Singer ընկերությունն է, ամերիկացի, այո,
Ուրեմն շատ գեղեցիկ է, կբահենք։ Բարձ է։ Բարձ է։ Դուք եք։ Այո, ես եմ։ Գնացինք առաջ։ Ուրեմն հիմա վերջին հարկ է եկա։ Վերջին հարկ է, ասա, այո։ Կամաց մոտենում ենք աստղերին։ Այո, երկու սենյակ ունիմ եւ մեկ պետք է ան, ասա, աղջիկները։ Ահա։ Այո, ուրեմն մեկ պետք է ան գա, որ աս երկու սեղանները, աս աղջիկներին համար է այս սենյակները։ Ահա, պետք է գեզ եմ բանը պիտի ցուցնեմ քեզի։ Ուրեմն հոս մի սենյակ է։ Կարմիր սենյակ։ Այո, կարմիր սենյակ կոչվին։ Ինչ եք ուզում ցույց տալ ինձ։ Ադամանդները ձեր, որտեղ են։ Ադամանդ չի գա հոս։ Չհասկացա, դուք ադամանդ չունեք։ Այո, ադամանդ հոս չի գա։ Կոշկակարը կոշիկ չունի։ Այո, գնացս են։ Անդրեյ, իսկ ինձ հետաքրիր է ամենաթանկարժեք քարը, որ ամբողջ ձեր կյանքի ընթացքում վաճառել եք, որքան արժեր։ Գա մեգուն պայցանդարի առաջ մոտ 900,000 դոլար մոտ 1 միլիոն, հա մոտ 1 միլիոն բայց հայ առավ թե ոչ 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 աս չինացի մեգ է Հայաստանում բավականին լուրջ հայ պաշտոնյաներ կան երևի ժամանակավոր հիմա արդեն կամաց չեն դիտես չեմ վաճառեք նրանք չգնեն ուզեր ցախել 2-3 միլիոնով կգնեն այո բայց չեմ ուզում եմ ցախել իրեն ինչ է ցույց տալիս մեզ ինչ կարևոր է ինչ հետաքրքրական է նուրեմ աս ուրիշ սենյակ է բայց շատ հաճախ Բելգիայում շատ կա եւ աս կորմից Flanders Flanders-ական զոնայում շատ գեղեցիկ տեսարան է այո եկեղեցի է հա եկեղեցի է եւ աս կորմից Բելգիայում Flanders շատ եկեղեցին եւ կովը դերմը ուր կանի մգին Հոն Գաբրին Կուս կանայք ուսանոց եւ Բելգիայում Կուս կանայք մնացել այո լեվ ոչ լիև եւ մեծ բարդեզ ունին միշտ ուրեմն շատ հանգիստ է աս այո շատ գեղեցիկ է եւ հանգիստ իսկ այս կողմում ինչ ունեք դուք եք ֆոտո արտով զբաղվում ոչ աս աղջիկանս գսպարվում եմ եւ գազեմ կանեմ մեկ գա որ այո ռուսական է նայ երկուսն էլ ռուսական են երկուս ռուսական են ինքն գազեմ շուգամ արին եւ ինքը drums գնովակե այո թամբուկ է նվագում գնովակե մի փոլոր պեծ it's in the rest is in the cellar of the Փորձեք ես չեմ գիտեր։ Շատ կարևոր է ինձ գսե ինչպես կպնել։ Բրնել, այո։ Կպնել։ Բայց ես փոլոր փակ փակված է որ հարևանները չողոքեն։ Այո, որովհետև նորմալ ասան գնե։ Ստացվում է։ Okay, նորեն պիտի սկսենք, բայց ինքը հոս չէ, Նյու Յորք է, ուրեմն Նյու Յորքում կարող է դիտել այս հաղորդումը այցելելով Chain Spasum KTM կայքը։ Այո, պիտի ասենք։ Անդրե, ավելացնելու ինչ որ բան կա, թե սահմանափակվենք այսքանով։ I think this is finished. Այսքանով։ Այսքանով։ Շնորհակալություն Անդրե, շատ հետաքրքիր էր, մենք մեկնում ենք Հայաստան։ Ինչոր ասելիք ունեք մեր հայրենակիցներին, հայերին։ Այո, ունեմ, գիտես այս օրը շատ կարևոր օրն է, մայիսին 1-ը, 1-ն է, գազեմ աս վերածունունտ է հայերին համար, հայ ժողովուրդը եւ մենք շատ հպարտ ենք, շատ ուրախ ենք, որ աս բոլորը գបត្តិ Պես կուզեմ ասել, որ Գիտես բատմությունը, հայ բատմությունը շատ երկար է, 3000 տարիներ։ Եթե հիմա մեկ շաբաթ, միամիս, մեկ տարի գդվե, կարևոր չէ, համբերություն պետք ունենանք։ Այո։ Միայն ես ուզում եմ, որ 100 տարի հետո, որ Հայաստանը լավ է գմեցնա եւ բոլորը սերուրին
Բոլոր հայերը կապրեն Հայաստանում։ Այո, այո, ճիշտ։ Ուրեմն ասաս գրանցում ես։ Համբերություն ես եւ բայց գհայտնեմ աղջություն եւ victory։ Հաղթանակ։ Հաղթանակ։ Եվ ցտեսություն։ Ցտեսություն շատ լավ, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ցտեսություն։ Փարիջանաբար, փարիջանաբար։Սիրելի հեռուստադիտող, տեղեկացնեմ ձեզ, որ քիչ առաջ մենք նույն այս պահը նկարահանում էինք Կարմիր լապտերների փողոցի վրայով անցնելիս, բայց Դավիթը ասաց, որ հաղորդում առաջան է եթեր գնում եւ անհարմար է։ Այո, իսկ Անդրե Գյուրմուշյանի մասին ինչ կարծիք ես։ Շատ հետաքրքիր էր, բայց մի բան զարմացեց, որ ինքը տանը ադամանտ չուներ։ Կամ ուներ ցույց չտա։ Կոշկակար առանց կոշիկ։ Այո, այո։ Սուրեն, բայց դու եթե ադամանդներ ունենայիր, տանը կպահեի։ Ես եթե ադամանդներ ունենայի, կվաճառեի եւ թատրոն կպահեի, թատրոն։ Իսկ ես կպահեի իր ապահով վայրը։ Դերը չասես ոչ մեկին։ Տանը անիմաց դերսի բան։ Ձեզ հետ Անտվերպենից Դավիթ Վարդանյանն էր Սուրեն Շավրդյանի հետ։ Մենակ հաղորդ